ես ռեպը ոնց սկսեմ կամ էլ ավարտեմ, որովհետև մտքերս կաղոչը հասցնեմ ավարտել, չնայած ես ռեպ չի, միատ արցունքը, որը քարացել աչքիս մեջ երկար մնացելը, հիմա ուզում եմ հանեմ, բայց աչքս ցավումը, իմ աշխատասիրություն ինձ մեկ-մեկ օգնումը, երեք տարը ընդամենը, մամ, բայց ես երեք տարերը ինչքան բան կարան, ենքան բան, որ ամբողջ կյանքում էլ աշխատես, մեկ է ծնողներիդ համար դու միշտ էլ պարտք ես, քազի նրա շնորհիվ ես դու լույս աշխարհ եկել, դու դա չես կարող հերքել կամ էլ բեկել, գնդապետ ես թե վարչապետ կամ էլ հրամանապետ, մեկը մայրը առնելու է քեզ կոնֆետ, ինչպես փոքր ժամանակ էր նա առնում, ծնողի համար երեխան երեխայ է մնում, կարող է ինքը չունի ծնող ումեծացել է մանկատնում, հետ տան պատերն էր, որ իրան մարդ են դարձնում, համաձայն եմ, այդ պատերը կարող են լինել կեղտոտ, ու այդ մարդկանց կյանքը դարձնել աղոտ, բայց ոչ աղոտ, ես ամեն ինչի իհարկե հասկանում եմ, ու հիմա տարիքիս մեկ-մեկ ես կարոտում եմ, այն ժամանակ լավ էր, չէինք հասկանում ոչ մի բան, ու բացատրում էր այդ ամեն ինչը մեր սիրելի մաման, սակայն հիմա բացատրելու կարիք իբր չկա, հիմա ամեն ինչը պարզ է, իբր փիլիսոփա, որքան էլ մեծանանք մեկ է գոռալու ենք մամա, մայրը այն մարդն է, որ երբեք չի մոռացվում, իսկ եթե մոռացվել է որոշների կողմից, մեկը իրենք ունեն սրտում իրենց թախից, մոր համար բարեր ահավոր շռնդալից, ես էգոիստ չեմ, որ իմ մոր մասին միայն երգեմ, թողեք ես ռեպը բոլոր մայրերին ես նվիրեմ, չեմ կարող բոլորին ցավը տանել, բայց բոլորին կասեմ, ես ձեզ սիրում եմ, ով որ մոր հետը ասում են մամայի բալա, բայց առանց մոր ախր դու էլ երկար չես կարա, սաղել կարոտում են իրենց մայրերին, ով ասում է տենց բան չկա, ինքը դատարկ է, վատ մայր չկա, կա վատ երեխա, մաման գրեթե բոլոր դեպքերում էր ճիշտը, ու այդ կապ չունի, որ այդ ճիշտը քո համար վիշտը, դու այդ ճշտով չես կարող երկար ապրել, էդի ոնց որ լինես Չինաստանում առանց վայել, ճիշտը կան էլ նաև այդպիսիները, բայց քամին քշել են նրանց տերևները, ու իրենք մեր կաննել են պատի դիմաց, ու մրսում են, կամաց, կամաց, մամ ջան, ես կհաստեմ այն բարձունքին, որին երազում ես, որին ես էլ եմ երազում, այն բարձունքին կհասնեմ, որ արցունքը չդիպչի քո արցունքին, մամ ջան, էլի խեղդում է կարոտը, ես գրածիս համար կարող դու մի քիչ ուրախանաս, բայց ինչ բան է կյանքը, ես առանձին եմ այս սենյակում գրում, դա նշանակում է էլ առանձին ենք լինում, պապ չնեղանաս, որ քո մասին գրեթե բան չկար, դու ինձանից էլ լավ գիտես մոր արժեքը, մայրն է կյանքում ամենից թանկ արժեքը, ու ես տողերով էլ երևի կավարտեմ, ամեն ինչ հասցրի, բայց ինձ չգոհացրի, բայց սա չեմ արել ինձ գոհացնելու համար, այլ աշխարհում մայրերի համար, իմ մոր անթարամ մոր համար, ես ունեմ հավատ, որ ես կարամ, մամ ջան, ես կհասնեմ այն բարձունքին, որ քո աչքերը չլցվեն բարձերին, որ բարձերը չփոխեն իրենց գույնը, ես կհասնեմ այն բարձունքին, որ չդիպչեն քո արցունքները բարձերին.